նախ ողջունացնենք բոլորիդ Դեր Հիսուս Քրիստոսի անունով բարի եկաք Տեր Օջդունը Աստված օրհնի իր ժողովուրդը որ չարչարանքով այրուն ընդཐապելով ծաղու արավ մեզի եկանք նրան փառք տալու հիմա էլ ու հավիդյան Ուրեմն առաջին Կորինթացից 11-րդ գլուխն է Ուրեմն ողոս տարակելը մի քիչ խիստ մոդացում է ցույց տալիս ում Կորինթացիներին Կորինթացիները որոնք ինչպես կարդում ծանոթանում են գրքի մեջ ամենաանգարկ եկեղեցին է իր այս ժամանակ եւ շատ խնդիրներ կար իրենց մեջը բաժանումներ կար լեզուների խնդիր կար ամուսնական խնդիրներ կար շատ տարբեր խնդիրներ կային մի խոսքով ամենաանգարկ շտկվելու եկեղեցին էր որոնց մասին շատ խիստ էր խոսում Պողոս Առաքյալը եւ ուզում էր որոշ ուղղել իրենց բայց մենք գարտում ենք գործարակելոցի մեջը երբ որ Աթենքից եկավ Կորինթոս եկավ Առաքյալը այնտեղ ինչ է գրված տեսիլքի մեջ Հիսուս հայտնվեց Պողոսին եւ ասավ Պողոս մի վախնար քարոզե որովհետեւ այս քաղաքի մեջ ես շատ ժողովուրդ ունեմ այդ անգարկ քաղաքի մեջ եղած եկեղեցին Հիսուս ասում է այստեղ ես շատ շատ ժողովուրդ ունեմ Քարոզի մի վախեցի ես քեզ եդեմ մեկը քեզ բլի չվնասե Ուրեմն տեսնում եք այդպիսի բաները գրությունները մեզի ավելի զորացնում են ամրաբնդում են Նույնել եւ որ Պողոս Առաքյալ ասեց ես մեղավորների գլուխն եմ որբեսի Աստված ցույց տա թե եթե իմ նման մեղավորին ողորմեց բոլորին էլ կողորմի Ուրեմն եթե Կորինթոսի մեջ եղած անգարկ եկեղեցին չի թողնում Աստված ասում է շատ ժողովուրդ ունեմ Աստծո ժողովուրդ կա այնտեղ շատ Ուրեմն մենք տեսնում ենք Աստծո սերը, հոգադարությունը, համբերությունը եւ մանավանդ այն բարի գործը, որը սկսվեց նրանց մեջ, մեր մեջ, մինչեւ Հիսուս Քրիստոսի օրը պիտի կատարի։ Համար 17-ն է այստեղ, Պողոս Առաքյալը տեսնենք ինչ է ասում այնտեղ։ Բայց ձեզ կբացվիրեմ ձեզի չեմ գովեր վասնզի ձեր ժողովիլը ոչ թե լավ հաբա վատ արդյունք կունենա գրված է աղեք կամ գեշ լավ կամ վատ արդյունք է ունենում ձեր հավաքվելը ասում է Առաքյալը լավ հետևանք չի ունենում լավ արդյունք չի բերում դուք ոչ թե դեպի լավն եք գնում, այ դեպի վատն եք գնում, ձեր հավաքվելը վատ արդյունք է բերում, ասում է Առաքյալը։ Սա ցույց է տալիս, որ հավատացյալների հավաքվելը կարող են երբեմն վնասակար լինել, երբեմն էլ օգտակար լինել։ Դեպի լավագույնը, դեպի լավը նշանակում է օգտակար Դեպի գեշը, ինչպես գրված է, վադը նշանակում է վնասակար լինել։ Ուրեմն կամ լավ, կամ վնասակար կարող են լինել։ 20-րդ համարն է Պողոս Առաքյալը ասում է այնտեղ. Ուստի դուք, որ մեկտեղ գժողովիք, ադիգա դերունական ընտրիկ ուդել չէ։ Ուստի երբ մեկտեղ եք հավաքվում, Սա դերոջ ընտրիկ ուդել չէ, ասում է Առաքյալը։ Եվ Պողոս Առաքյալը ասում է, ուրեմն ով որ այս հացը ուդի կամ դերոջը գավաթը խմի, անարժանությամբ, նա բարդական կլինի դերոջը մարմինին և արյունին։ Համար 27-ն է։ Անարժանությամբ ուդել և խմել,
Նշանակում է չգնահատել։ Հարցի եւ գավաթի նշանակությունը։ Դերոջ մարմինին եւ արյանը բարդական լինել։ Նշանակում է դադաստան բերել սեփական անձի վրա։ 29-30 ամառներն են։ Վասնզի այն որ անարժանաբար գուդե ու գխմե իր անձին դադաբարդություն գուդե ու գխմե վասնզի դերոջ մարմինը չորոշեր չորոշեր կնշանակե չի զանազաներ դերոջ մարմինը այն որ ուդում խմում է դերոջ մարմինը չի զանազանում ինքը տարբերությունը չի տեսնում համար 29-ը Մողոսարակել ասում է որտեղ նա որ ուդում է Եվ խմում է իր անձի համար դադաստան է ուդում եւ խմում չզանազանելով մարմինը։ Ուրեմն եթե առանց զանազանելու մենք ուդենք կարող ենք սխալվել։ Մենք պետք է որ զանազանենք դերոջ մարմինը եւ գավաթը եւ որ ընդունում ենք։ Եվ Բողոս Սարակյալը այս խիստ խոսքերը որ խոսում է, ասում է Կորինթացիները դերոջ սեղանի մոտ էին գալիս, իրենց մեջ բաժանումներ ունենալով, 18 ամարի մեջ, քանզի նախ որ մեկտեղ կժողովվիք եկեղեցիին մեջ, գալասեն որ բաժանմունքներ կան ձեր մեջ, եւ ըստ մասին կհավատամ, եթե մենք կարդանք առաջին Կորինթացի սկիզբը, 10 ամառը ձեզի գաղաչեմ եղբայրներ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունովը որ միևնույն խոսքը ունենանք ամենդ ու երկբարակություն չլա ձեր մեջ հավատուք մեկ միտքի ու մեկ խորհրդի վրա հաստատված լինակ ուրեմն իրեն լուր եկավ քղուեի դունեն թե իրենց մեջ բաժանումներ կան Կորինթոսի եկեղեցին սկսել էր 4 մասի բաժանվել Նրանց մեջ նաև հերձվազողություններ կային 19 ամառը Վասնզի հարգավ ձեր մեջ հերձվազողություններ ալբիդի ելլան որովհետև ձեր մեջ եղող ընդդիրները Երևան Ուրեմն բաժանումները որ Կորինթոսի եկեղեցիի մեջ կար Բաժանումը Հերձվածը միմյանց միմյանցից տարբեր են։ Հերձվածն ավելի հստակ ընդգծված բնույթ ունի, քան բաժանումը։ Բաժանումը գազմագերված տեսք ընդունելով դառնում է հերձված։ Հերձվածը որևէ անուն ընդունելով դառնում է ահանդ։ Ուրեմն բաժանումը վտանգավոր է։ Կորինթացիները նաև բղձում էին դերոջ սեղանը, այն դարձնելով ինչ որ հասարակ բան, սովորական գերագույն ընդունելու նման։ 21-22 ամառներ գարտանք։ Վասնզի ուդելու ադեն ամեն մեկը առաջին ընթրիկը գառնե ու մեկը անոթի կմնա, եւ մյուսը կգինովնա։ Միտե դուն։ Միտե ուդելու եւ խմելու համար դուն չունիք։ Կամ թե աստծո եկեղեցին կանարգեք եւ ամոթով գնեք չքավորները ձեզի չեմ գովեր այդ բանի մեջ ուրեմն ինչ էին անում ուդելիք էին բերում իրենց հետը եւ այդտեղ էլ արդեն գինի կար հաց էլ կար ուդում էին խմում էին նույնիսկ հարբում էին եւ նրանք որ ավելի աղքատ մարդիկ էին բա մչուն էին նրանց ամոթով էին թողնում եւ այսպես անգարկ բան էին սարկել։ Ուրեմն եկեղեցու Քրիստոսի մարմնի հիմնական սկզբունքը միասնությունն է, ինչպես որ մենք շատ համարների մեջ կարդում ենք Եվ այս վերջերս Քրիստոսի մարմնի մեկության մասին այդ բրոշյուրն էլ դվինք,
Ամենակարևոր բանն է Աստծո ծրագրի մեջ մեկությունը։ Հիսուս ինչ ահոթեց հորը, ինչպես դու իմ մեջս ու ես քո մեջ, ուզեմ, որ նրանք են մեր մեջ մեկը լան։ Եվ երբ որ հրյաներին խոսում էր, Հիսուս ասեց, ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որոնք այս բագից չեն, զանոնքալ պետք է բերեմ և պետք է լինեն մեկ հոտ մեկ հովիվ։ Ուրեմն Հիսուս ինչու համար աշխարհ եկավ, որպեսզի այս տիեզերքի մեջ գոյություն ունեցող այս բաժանումները, թշնամությունները, Աստծուն հակառակ գործելը, անհավատությունները վերացնի ամենը, որպեսզի իր մոտ մեկ դարձնի և ինքը հորը մեջ մեկ լինի ու այսպես գոյադևի հավիտյանս հավիտենից։ Հիսուս աշխարհ եկավ ամեն տեսակ բաժանումները, հակառակությունները, անհավատությունները վերացնելու համար։ Եփեսացի ստեղծի մեջ եթե գարտանք 4-րդ գլուխը, դուք շատ անգամ գարտացել եք, գիտեք, 3-րդ համարը, ջանալով հոգվուն սրբո միաբանությունը խաղաղության կապով պահել, մեկ մարմին, մեկ հոգի, ինչպես կանչվեցաք ձեր գոչումի, մեկ հույսովը, դերը մեկ է, հավատքը մեկ է, մկրտությունը մեկ, մեկ է Աստված, ամենուն Հայրը, ուրեմն մեկ, ջանալով հոգվուն սրբո միաբանությունը գրված է, բայց մեկությունն է, ջանալով Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին ինքն է դարձնողը մեկությունը, միաբանությունը։ Մենք պիտի ճանանք այդ մեկությունը, միաբանությունը պահել։ Եվ դա անելու համար պիտի ջանք անենք, որովհետև հակառակության հոգին ամեն ուրեք է։ Սատանան դրսից գրգռում է, մեր մեջ էլ հին մարդը կա, անձը կա մարդու, սելֆը, երբեմն չի ուզում խոնարել, ուրեմն ջանք պիտի անենք խաղաղություն անելով Սուրբ Հոգիի առաջ բերած մեկությունը պահել։ Դա կարևոր է։ Մենք դարձյալ տեսնում ենք առաջին Կորինթացից 12-րդ գլխի 13 համարի մեջ, 12 համարի մեջ, «Քանզի ինչպես մարմինը մեկ է ու շատ անդամներ ունի, և այն մարմինի բոլոր անդամները, որոնք շատ են, մեկ մարմին են, նույնպես Քրիստոսը, վասնզի մենք ամենս հոգիով մեկ մարմինը լալու մգրդվեցանք»։ Մգրդության մասին, երբ որ գրությունը եղավ գրքի մեջը, այդտեղ, առաջի գրքի մեջ է գարձեմ, այդ հետևյալ ձևով է գրված, «Վասնզի մենք ամենս մեկ հոգիի մեջ, մեկ մարմին լինելու մգրդվեցանք»։ Այս մգրդությունը Սուրբ Հոգիի մգրդությունն է, ոչ թե ջրի մգրդությունը։ Մգրդողը Հիսուս Քրիստոսն է, որի հեծանոցը իր ձեռքն է, ինքն է մգրդում, Սուրբ Հոգին միջավայրն է, որպես ջուր, միջավայրի մեջ, որպես Սուրբ Հոգիի մեջ մգրդողը Հիսուս Քրիստոսն է։ Երբ եղավ դա, Պենտեկոստեի օրը, երբ որ Սուրբ Հոգին եկավ, բոլորն է Սուրբ Հոգիի մեջ մեկ մարմին լինելու համար մգրդվեցան։ Այդ քույրերին ասել էի, որ եթե հնարավոր լիներ, պատրաստ լինեին, հաղորդության օրը, ինչ որ առաքելական եկեղեցիի մեջ երկվում է հաղորդության բային, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, որեն Աստված ասպ բազմեցավ, դա են երկում, շատ գեղեցիկ է, լավ գլներ, որ մենք է սովորեինք, երկեինք։ Ուրեմն կարևոր է, միաստության խաթարվելը հանգեցնում է մարմնիի բաժանվելուն։ Ուրեմն, եթե միասնությունը պահենք, բաժանում չի լինի երբեք։ Բաժանումները վնաս են Աստծուն Քրիստոսի մարմինին, Աստծո գարավարումն կամ Աստծո ծրագիրը իրագործելու առումով։ Քրիստոնյաների մեջ բաժանումները ոչ միայն անդամալուծում են, այլ ավելին մասնադում են մարմինը, Քրիստոսի մարմինը։ Աստծո գարավարումը իրագործելու համար մենք պետք է հոգ տանենք Քրիստոսի մարմնի միասնության մասին։ Այդպես մենք մարմնի մեջ
Gaharadevenk եւ զերծ կմնանք բաժանումներից։ Ուրեմն մեկությունը կարևոր է։ Գորոնթոսում միասնությունը խաթարված էր։ Մեկությունը խաթարված էր։ Չորս գլուխի էին բաժանված։ Երբ տարբեր գործիքներ են Երևան գալիս, օրինակ ասենք մգրդության մասին, ապա չգանխելով դրանք սկսեն զարգանալ, կամաց-կամաց կզարգանա այդ։ Դրան զարգացումը կբերի մարմնի մեջ հերձվածների ձևավորումը։ Այս զարգացումը ի վերջո կհանգեցնի աղանդների առաջացման։ Այնպիսի զադորոշող առանձնահատկություններով, ինչպիսիք են օրինակ ընգղմելով մկրտության մեջ կամ սրսկվելով մկրտությունը, ինչպես տեսանք, որ այս բաները լինելու պատճառով եկեղեցիները բաժանվեցին։ Օրինակի համար First Southern Baptist, ինչու First Southern Baptist Church։ Ուրեմն եթե առաջին եկա, երկրորդն էլ գա, երրորդն էլ գա։ First ասողները հենց սկզբնականներն են, որոնք որ First-ը չունեն, նրանք բաժանվել են նրանցից։ Ինչի համար մեկը ջրի մեջ սուզելով է մեգրդել, մեկը ջուրը սրսկվել ու մեգրդել, եւ այս անհիմն բաների պատճառով գժդություններ են առաջացել, բաժանվել են իրարից եւ մասնանդել են Քրիստոսի մարմինը։ Կորինթացիներն իրենց Պողոսական, Պետրոսական, Ապոստոլական, Քրիստոսական էին անվանում, որտեղ մեկը ասում էր, որ չէ, ես Ապոստոլի կողմն եմ բռնում, ինքը լավ է կարոզում։ Մյուսներն էլ ասում են, չէ, առաջի առաքյալը Պետրոսն է, մենք Պետրոսական ենք։ Մյուսներն էլ, մենք թե Ապոստոլական ենք, որտեղ ինքը ջարդասան խոսող է։ Մյուս խումբն էլ ասում էր, որ քանի որ Քրիստոս է մեր փրկիչը, մենք էլ Քրիստոսականներ ենք։ Այսպիսով չորս գլուխ էին բաժանել եկեղեցին։ Հերձվողականությունը Պողոսական, Պետրոսական, Ապոստոլական եւ Քրիստոսական լինելը ոչինչ չէր դարձնում Տիրոջ սեղանը։ Գորինթացիներից ոմանք ընդերյալներ էին, որտեղ որ ասում է հարգավ ձեր մեջ հերձվածողություններ ալ պիտի ելան, որպեսզի ընդիրները Երևան, ընդիր ասածը ոչ թե ընդերյալ, ընդիրներ նրանք են, որոնք բաժանումներին չեն մասնակցել, հեռու են մնացել այդ բաներից, դրանց համար է խոսում։ Ընդերյալ նշանակում է որոշակի պայմանների բավարարելու առումով փորձված։ Այս խոսքում, որ ասում է ընդերյալ, նշանակում է, որ այդ մարդիկը ընդգրկված չէին որևէ հերձվածի կամ բաժանության։ Ուրեմն մենք չպետք է անարժանությամբ ուտենք հացը կամ խմենք գավաթը։ 11:27-ը ուստի ով որ այս հացը ուտե կամ դերոջը գավաթը խմե, անարժանաբար բարդական պիտի ելա դերոջը մարմինին եւ արյունին։ Եթե հավաքույտներին գալիս ենք բաժանումներով կամ բղձում ենք տիրոջ սեղանը, հավա անարժանությամբ ենք ուտում եւ խմում։ Անարժանությամբ ուտելով եւ խմելով մենք դադաստան ենք ուդում եւ խմում մեր անձերի համար։ 29 համարը վասնզի այն, որ անարժանաբար գուդե ու գխմե, իր անձին դատաբարդություն գուդե ու գխմե, վասնզի դերոջը մարմինը չի որոշեր է գրված, բայց չի զանազանում դերոջը մարմինը հասարակ հացից։ Անարժանությանը, անարժանությամբ ուտել եւ խմելու պատճառը Գորինթոսցիների շատերը դգար եւ հիվանդ էին, իսկ շատերն էլ ննջած, մեռած էին,
ինչպես այստեղ գրված է, այսօր համար ձեր մեջ շատ հիվանդներ ու ցավակարներ կան եւ շատերն ալ գնընջեն։ Այսինքն մերան շատերն էլ։ Նախտերոջը բաչել էր նրանց, ուստի նրանք ֆիզիկապես դգար էին։ Իրենց հանցանքների չաբաշխարելով նրանք ավելի մեծ պատիժի հիվանդության էին ենթարկվել։ Եվ քանի որ գրգին չէին աբաշխարել, դերը մահով դատել էր նրանց, որպեսի աշխարհի հետ չդատվեն։ Հիմա սրանք, որ շատերն էլ մեռած էին, իհարկե գործված չէին սրանք, որտեղ Քրիստոսի շնորհքի ավետարանը կար, որի շնորհիվ փրկվել էին։ Ուրեմն, զգուշացման խոսքը 30 համարն է, այսօր համար ձեր մեջ շատ հիվանդներ, ցավակարներ և շատերն ալ գնընջեն, զգուշացնում է մասնակցողներին։ Դգարությունը պետք է զգուշացում լինի մեզ համար։ Այս զգուշացումը չընդունելու դեպքում գալիս է հաջորդ զգուշացումը, հիվանդությունը։ Երրորդ զգուշացմանը ուշադրություն չդարձնելու դեպքում գալիս է երրորդ զգուշացումը, այսինքն մահը։ Ուրեմն որքան խիստ էր հանդիմանությունը այս սխալի նկատմամբ։ Ես մի օրինակ բերեմ, գործարակելով 5-րդ գլուխ 5-10 համարների մեջը, որտեղ Անանիայի և Սապիրայի պատմությունն է, բոլորդ կարդացած կլինեք։ Մարդու գնիկ էին սրանք, մտել էին եկեղեցիի մեջը, եկեղեցիի սկզբնական շրջաններ, նոր գազմագերվում էր եկեղեցին։ Եվ հավատացյալները իրենց ունեցված կշատական ծախում բերում էին, առաքյալների ոտն էին դնում ու ամեն բան հասարակած էին համարվում այնտեղ, բոլորի էլ գարիկները հոգացվում էր։ Ուրեմն Անանյան և Սապիրան մի ակարագ ունեին, ակարագը ծախեցին, որպեսի առաքյալների ոտքը դնեն, բոլորի համար, համայնքը որպես։ Մի խոսքով, այն ժամանակ կոմունիստական գուսակցություն չկար, բայց կոմունիստական վիճակն էր այնտեղ, հավասար բաշխում էին բոլորին, և ինչ եղավ, սատանան Անանյա Սապիրայի միտքը մտավ և խապեց իրենց, ասավ, որ ինչ կլինի, ինչ չլինի, բոլորը մի դարեք, մի բան արեք, մի մասը պահեք, մի մասը դարեք, տվեք առաքյալներին։ Եվ այդպես էլ արին, Անանյան եկավ, և Պետրոս առաքյալը ասաց, Անանյա, այդքանով ծախեցիք ակարագը։ Եվ ասավ, այո, այդքանով, ինչու համար ասեց, դու Սուրբ Հոգիի դեմ սուտ խոսեցիր, չէ՞ որ քոնն էր, ստիպմապ մեկը քեզանից չարավ, քոնն էր, դարձյալ քոնը կարող էր մնալ, չէ՞, դու ինչու համար Սուրբ Հոգիի դեմ սուտ խոսեցիր։ Եվ մարդը ամիջապես ընկավ ու մերավ, Անանյան մերավ Սուրբ Հոգին, մահվան մատնեց, դադաբարդեց, և շատերն էլ, ինչպես գրված է, մահացան։ Ինչու արեց այս բանը, խրադի համար։ Մի քիչ հետո Անանյայի գինն էլ եկավ, նույն բանը ասեց, հա, ասեց այդքանը, ասեց հիմա քո այրը թաղողների ոտքերը լսվում է, քեզ էլ միտաղեն, նա էլ ընկավ ու մերավ։ Եվ ինչ եղավ, ես ոչ թե մերանացի ասեմ ձեզ, գարտամ Աստծո խոսքը ավելի ճիշտ կլինի։ Եթե գարտում ենք 5-րդ գլուխը, երբ Անանյան ընկավ մերավ, մեծ վախ ընկավ ամենուն վրա, որոնք սայս լսեցին։ Եկեղեցի մեջ բոլոր ժողովրդի վրա վախ մը ընկավ, հետո Սապիրան եկավ, նա էլ մերավ, 11 համարի մեջ գրված է, և մեծ վախ մը ընկավ բոլոր եկեղեցիի վրա ու ամենուն վրա, որոնք այս բաները լսեցին։ Որպեսի հավատացյալները այն ժամանակ, իհարկե ոչ հիմա հավատացյալների մագարտակով,
Տեևարակալների ուսուցումը գար, կարոզները գար, բայց այն ժամանակ ավելի խեղճ էին, որտեվ ավետարան չգար, սկզբնական շրջանն էր, եւ չգիտեին, որ իրենք եկեղեցիի մեջ իշխողը ոչ թե առակալներն են, ոչ թե մարդիկ են, ապա Սուրբ Հոգին է, Աստված է, աներևույթ ձևով ինքն է գարավարում եկեղեցին, եկեղեցիի աթոռի վրա նստող կաթողիկոսը մարդ չի, Սուրբ Հոգին է. Սուրբ Հոգին էր, որ այդ բոլորը արեց, եւ Պետրոսը ասեց, ինչու դու Սուրբ Հոգին դեմ մեղ կործեցիր. Եւ Սուրբ Հոգին սպանեց. Նույնն էլ եղավ իր գնոջի հետ. Հիմա հարց է առաջանում, արդյոք մեր ժամանակների մեջ Անանիայի, Սաբիրայի մեջ մարդիկ չգան, որոնք իրենց մեջ ամեն տեսակ անգարպաներ կան, խաբեություններ կան, սդություններ կան, եւ հավաքվում են եկեղեցիների մեջ, ով գիտի նրանց սրդի մեջ եղածը, կամ նրանց կյանքը ով է ուսումնասիրել, որ իմանա. Բայց Սուրբ Հոգին ներկա է, թե եկեղեցիի մեջ, եւ թե մեր մեջ, հավատացյալների մեջ, Սուրբ Հոգին ներկա է, ինքը տեսնում է ամեն բան, ինքը գիտե, չես կարող ծածկել նրա աչքերի առջև, ամեն բան գիտե. Եթե մենք մեկը չի տեսնում, մի նման ենք ապրում, խաբված ենք. Ամենը գիտե Աստված. Բայց ինչու մենք չենք ընկնում եւ մեռնում, որտեւ այդ ժամանակ հարգավոր էր, որպես եկեղեցին զգաստանա, որ իմանա ում է գործունի ինքը, մարդու է թե Աստծո է։ Ուրեմն եթե տեսան, որ Աստված ներկա է այնտեղ, մեծ վախ ընկավ իրանց վրա։ Տեսան, որ Աստված է այդտեղ ղեկավարություն անողը, կոնտրոլ անողը եկեղեցին։ Իսկ հիմա ոչինչ չի անում Աստված, չէ՞, ոչինչ չի անում։ Բայց ինչ պիտի լինի հետո, երբ Տերոջը Ադյանը լինի, գնանք վերև, չէ՞, Տերոջը Ադյանը պիտի դրվի եւ եկեղեցին պիտի դատվի այնտեղ, մեր խորհուրդները, մեր գործերը, մեր խոսքերը պիտի դատվի եւ շատ վնաս պիտի քաշենք։ Բայց մեր հոգին պիտի փրկվի, որպես թե գրագի մեջից, Քրիստոսի արյան շնորհիվ։ Տերոջ ընթրիքի մասին խոսելով Բողոս Արաքյալը երկու կարևորագույն եւ խոսք է գործածում, դրանք են փորձել եւ զանազանել։ 28-29-ի մեջ է գրված, «Վասնզի ամեն մարդ թող իր անձը փորձե, ու այսպես այն հացեն ու դե ու այն գավաթեն խմե»։ Ամեն մարդ փորձե, ամեն մարդ իր անձը փորձե, փորձել եւ զանազանել, այսինքն որոշել, փորձել եւ որոշել։ Փորձել նշանակում է ստուգել, դեսնել մենք արժանավորապես թե անարժանությամբ ենք ուտում հացը եւ խմում գավաթը։ Մենք պետք է փորձենք ինքներս մեզ, բարձրապես վստահ լինենք, որ արժանի ենք Տերոջը ընտրիկին հաղորդակից լինելու։ Հացը ուտելիս եւ գավաթը խմելիս պետք է գիտակցենք, որ դրանք փառավոր, սուրբ եւ աստվածային նշաններ են։ Մարմինը զանազանել նշանակում է զանազանել Տերոջ եւ ֆիզիկական մարմինը եւ խորհրդավոր մարմինը։ Մեր անձը փորձենք, որպեսզի կարողանանք զանազանել։ Նրանք կորինթացիները չէին կարողանում զանազանել։ Նրանք հասարակ մի գերագույն մեզ էին վերաբերվում եւ անգարկ բաներ էին անում։ Ուրեմն մարմինը զանազանել նշանակում է զանազանել Տերոջ թե ֆիզիկական մարմինը եւ թե խորհրդավոր մարմինը։ Մեզ փորձել է Տերոջը հիշելու համար է։ Մենք
հիշում ենք Տերը։ Մարմինը զանազանելը գլխավորապես Աստծո գարավարման գարավարումը իրագործելու կամ գործադրելու համար է։ Դերոց ցեղանին գալով մենք պետք է զանազանենք մարմինը։ Զանազանել մարմինը նշանակում է տարբերել, զադել, տարբերություն դնել, տարբերություն մտցնել։ Նախ դիրոջ սեղանին դրված հացը խորհրդանշում է դիրոջ ֆիզիկական մարմինը։ Ուրեմն երկու բան ասեցինք, պիտի զանազանենք ֆիզիկական մարմինը և խորհրդավոր մարմինը։ Նախ պիտի տեսնենք դիրոջ սեղանին դրված հացը խորհրդանշում է դիրոջ ֆիզիկական մարմինը, որ խաչի վրա զոհաբերվեց մեր փրկագնմանը համար։ 23-24 համարները «Վասնզի ես դերոջ մեն ընդունեցի, զայն որ ձեզի ալ ավանդեցի, թե դեր Հիսուս իր մատնված գիշերը հաց արավ և գոհանալով գդրեց ու ուսավ, արեք ու գերեք, այս է իմ մարմինս, որ ձեզի համար գդրվի, ասիգա արեք ինձ հիշելու համար»։ Մարմինը գդրվեց ձեզ համար կգդրվի։ Եթե հիշում եք այդ Հիսուսի ֆիլմի մեջ հաց արավ, հաղորդության որ ցույց տվավ, մեկ գդոր հաց էր այսպես, արաբի հացի նման, և գիսեց, և գդոր-գդոր տվավ իրենց, մարմինը գդոր-գդոր։ Ուրեմն, ֆիզիկական մարմինը, որ խաչի վրա զոհաբերվեց մեր փրկագնման համար։ Այս տեսարանը, որ հիմա ասեցինք, իր շուկը ունի, չէ՞, ինչպես եղավ Եգիպտոսում, երբ Եգիպտոսում պիտի հարվածեր եգիպտացիներին, որպեսզի իր ժողովուրդը դուրս բերի այնտեղից, ինչպես ազատվեցին նրանք այդ ժողովուրդը, գարան արյան շնորհիվ և Աստծո հզոր բազոգի, չէ, այնտեղ գարան արյունը քսեցին դռների վրա, և ում դրան վրա, որ տեսավ արյունը, հարվածելուց անցավ, պիտի անցնեմ ասավ, դրա համար ասում ենք Passover, անցավ, արյան շնորհիվ, բայց մարմինը դրվեց այդ կարնուկի մարմինը ուդել։ Նրանք հիշում էին գարնուկին, որ ինչպես այդ արյան միջոցով իրենք փրկվեցին, ու հետո մարմինը ուդում էին նրանք։ Եվ սա անում էին որպես շուկը գալիքի համար։ Եվ երբ որ նրանք իրենց երկիրը գնացին, Աստված ասեց՝ «Հիշելու համար այս կանեք ամեն դարի»։ Ու երբ որ նրանք զադիկն էին անելու, ասենք այդ երեգոյան հրյաները, իրենց Անդրանիկ որդին հարցնում էր հորը կամ տան մեծին. «Մենք ինչու ենք անում սա»։ Նա բացատրում էր նրա համար, որ մենք գերի էինք և մենք փրկվեցինք արյան, այսինքն գարնուկի արյան շնորհիվ։ Մենք սա ամեն դարի անում ենք դա հիշելու համար։ Այդ էր Կորինթացիները, ուրեմն Քրիստոսի ֆիզիկական մարմինը, շուկն էր 12:12-14 համարը։ Կորինթացիներին 26 համարի մեջ ասում է՝ «Դիրոջ մահը կբատմեք, ցույց տվեք, ի ցույց դրեք, ազդարարեք, հրճագեցեք, մինչև ինքը գա»։ Մենք ուրեմն դիրոջը, մարմինը, ֆիզիկական մարմինը, որ խաչի վրա մերավ, մենք դիրոջ մահը բատմում ենք, մենք թե հիշում ենք, և թե բատմում ենք միևնույն ժամանակ։ Մենք նախ բատմում ենք, երբ որ մենք հիշում ենք Հիսուսին, ինչ արեց ինքը խաչի վրա, մենք բատմում ենք նրա մահը, նրանք մահն ենք բատմում, նրա մահը հրճագում ենք մենք ցույց ենք տալիս դա, ազդարարում ենք, հրճագում ենք, քարոզում ենք ամենուրեք։
Դերոջ ընթրիկն ավելի շուտ դիրոջ մահն է ցույց տալու, քան թե հիշելու համար։ Ուրեմն մենք մահն ենք քարոզում Հիսուսի և հիշում ենք Հիսուսի արածը։ Մենք հիշում ենք դերոջը անձը, բայց ազդարարում հրճագում ենք նրա մահը։ Եվ Հովանու 16-ի 8 համարի մեջ հետևյալն է գրված, և Սուրբ Հոգին գա, ասեց, աշխարը պիտի հանդիման է մեղքի համար ու դադաստանի համար և երրորդն էլ գար իմ մտքիցս գնաց ինչ-որ է, դադաստանի համար, որ այս աշխարի իշխանը դադամարդված է։ Պիտի պատմեք, ասում է, երեք բան, այս աշխարի իշխանը, որ դադամարդված է։ Ով պիտի պատմի դա, ով պիտի անի դա։ Սուրբ Հոգին ինքը պիտի գա։ Սուրբ Հոգին մեր մեջ է, եկեղեցիի մեջ է, հավատացյալները պիտի անեն։ Ուրեմն հավատացյալները պիտի հրճագեն Հիսուսի մահը, պիտի հրճագեն, որ Սատանան դադամարդված է։ Պիտի դադամարդեն, որ Հիսուս իրենց մեղավորների համար մեռավ և երկինք գնաց, սարություն արավ, և իրենք եթե չհավատան Հիսուսին, իրենք դադամարդված են։ Այս բոլոր բաները մենք պիտի հրճագենք, Տերոջը մահը պիտի պատմենք։ Նրա մահն ազդարարում ենք ամբողջ տիեզերքով մեկ, դևերի, հրեշտակների և մարդ արարածներին։ Տերոջը հիշելի սեղանի վրա երկու առանձին տարենք ցույց տնում, հացը, որը ցույց է տալիս մարմինը, և գավաթը, արյունը։ Սա ցույց է տալիս, որ արյունն առանձնացված է մարմնից, խորհրդանշելով մահը։ Ուրեմն, երբ որ գարնուկի արյունը քսեցին դռներին վրա, իրենք մեռնելուց ազատվեցին, չէ՞։ Մահվան այդ ցուցադրումով մենք ազդարարում և հրճագում ենք, որ խաչի վրա Քրիստոսը բովանդակ կերպով վերջ է դրել հետևյալ բաներին. հրեշտակների կյանքին, մարդկանց կյանքին, ինչպես Պողոս Արաքյալը ասում է, Քրիստոսի հետ խաչ ելա, և այլ կենդանի եմ ոչ թե ես, ապա Քրիստոսի մեջս։ Սատանային ոչինչ արեց։ Կարդում ենք Եբրայեցի 2:14 համարի մեջ, որտեղ գրված է, քանի որ որդիները մարմինին ու արյունին հաղորդ եղան, նմանապես ինքն էլ նրանց բաժանորդ եղավ, որպեսզի իր մահովը փչացնե զանիգա, ում որ մահվան իշխանություն ունի, և ազատի նրանց, որոնք մահվան վախով միշտ ծառայության մեջ են ապրում։ Մարդիկ մահվան վախով միշտ ծառայության մեջ ապրում են, և Հիսուս մերավ, որպեսզի իր մահովը փչացնի, այսինքն Սատանայի զորությունը փուճի անի, որը մահվան իշխանություն ունի, նրանք, որ վախենում են հիմա, և ձարայում են Սատանային, ինքն է, որ Սատանան ինքն է, որ վախեցնում է։ Եթե նրանք Քրիստոսի գան, Քրիստոսը ընդունեն, անժամանակ նրանք մեռնելու չեն վախեն այլևս։ Մահը մեզ համար ոչինչ է։ Եվ դարձյալ տեսնում ենք Հրոմեացի թղթի մեջ, մեղքերի մասին է խոսում, և աշխարի վրայով, և մահվան, մարմնի, հիմա որ ես մարմնովս կաբրիմ, Աստուծով որդուին հավատքովը կաբրիմ։ Հին մարդուն, որ զայց գիտնանք, որ մեր հին մարդը Քրիստոսի հետ խաչ ելավ, որպեսի մեղքի մարմինը փճանա։ Մի խոսքով անձը և ամեն բաները, ստեղծագործությունը, ամբողջությամբ, ստեղծագործությունը կարդամ ես ձեզի, ութերորդ գլուխ, վասնզի ունայնության հնազանդեցան ստեղծվածները,
Ոչ թե իրենց կամքով, ապա անոր համար որ հնազանդեցուց, այն հույսով որ ստեղծվածները իրենք ալ ապագանությունի ծառայություն են, ազատվելով Աստծո որդին փառքով փառավոր ազատությանը հասնեն. Քանզի գիտենք որ ամեն ստեղծվածները բոլորը, բոլոր դիեզերքը, թե բանական, թե անբան բոլոր արարածները եւ գենտանական աշխարը եւ հոգեղեն աշխարը Կարծի գիտենք որ ամեն ստեղծվածները երբ եղավ դա երբ որ աթա մեղ կորձեց երկիրքու պատճառով անիդյալը լասեց ինչեւ հիմա մեկտեղ բոլորը հարաճում են ի՞նչ են առաջելը աղ են քաշում չէ մարմնի մեղավոր մարմնի դակ աղ են քաշում հիվանդանում ենք տարաբում ենք սովածանում ենք դախրում ենք ամեն տեսակ բաներ կան Ու մենք էլ որ հոգի առաջի բդուղ ունենք ասում արակյալը, մենք էլ ենք առաջում, մեր մարմինների ազատագրման ենք սպասում, ինչպես մենք, մեր այս մեղանչական մարմինի ազատության ենք սպասում, մենք հիմա ավարտի ձևով փրկված ենք, Քրիստոսի մարմինը իրականությամբ, իր մահովը ինքը դադաբարտեց բոլոր դիեզերքը, Բայց մենք մասնակցում ենք ավարնի ձևով։ Մենք մասամբ փրկված ենք հիմա։ Բայց երբ որ Քրիստոս վերադառնա, մենք վերջնականորեն պիտի փրկվենք։ Մեզի նոր մարմին պիտի դա Աստված։ Եվ պիտի մնանք հավիտյանս հավիտենից։ Տերոջը հետ։ Ինչե վերջ պիտի համբերեք, չէ՞։ Բոլոր մահվամբ, տիրոջ մահվամբ, բոլոր բացասական բաներն իրենց վախճանը գտան։ Այսինքն մեղքը, անավատությունը, ամեն տեսակ սխալ բաները գտան։ Նրանց վախճանը բացահայտորեն ցույց է դրված։ Սա Իսուսի խաչելությամբ կատարվածի բացասական տեսանկյունն է։ Սեղանը նաև ցույց է տալիս, որ մենք կարող ենք դիրոջը հացովը և գինիովը խորհրդանշված ընդունել մեր դիրոջը մեր մեջը։ Սա էլ դրական տեսանկյունն է։ Ուրեմն մի կողմից մենք դադաբարտվեցինք մահվան, Մյուս կողմից էլ Քրիստոսի հարությամբ մենք մի նոր կյանք ստացանք իրենից։ Ուրեմն Աստծո նպատակը դադաբարտել չէր, Աստծո նպատակը փրկել էր։ Մի կողմից վերջ դրվեց հին ստեղծագործությանը, այսինքն Ադամին, բայց մյուս կողմից էլ սկիզբ առավ Նրա նոր ստեղծագործությունը, որպես վերջին ատամ, ուրեմն Հիսուսի մահով առաջի ատամը մահվան գնաց, Հիսուսի հարությամբ նոր մի ստեղծագործություն մեջտեղ եկավ հարությամբ իր վերջին ատամը Քրիստոս, այժմ նա միաձուլված է մեզ հետ, և մենք ապրում ենք նրա կյանքով, մենք ապրում ենք Քրիստոսի կյանքով. Մեր դադումը այս է ասում հրակելա, եթե մեկը ամենի համար մերավ, ուրեմն ամենը մերան, ամենի համար մերավ, որպեսի գենթանի եղողները իրենց անձերին գենթանի չլինեն, ապա անոր լինեն, որ մերավ և հարություն առավ։ Եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծագործություն է, հիները անցան, ահա ամեն բան նոր եղավ, հավատացյալը նոր եղավ։ Անավադը դեր հին ադամ ստեղծագործության մեջն է, եթե դարձի չգա, վայ իրեն, եթե դարձի գա, փրկված է, Աստծո դուրը բաց է հիմա, գրգաբաց բոլորին սպասում է։ Ուրեմն մենք նրա մահում մերանք և նրա հարությամբ էլ հարություն առանք։
Եթե մեկ իշ երկար դեպի ներող եղեր, պետք է որ սա ամեն անգամ չեն կարոզում, չէ՞ սենց բաները։ Թեև ես տվել եմ ձեզ իսա, բայց ես վստահ եմ, որ ամենը չեն գարտացել, չեն ուսումնասիրել։ Դերոջը ընթրիկն ուտելու նշանակությունը հետևյալն է. Դերոջը մարմինը գոդրվեց, կդրվեց այսինքն, որպես հաց, մեզ դրվելու համար։ Եվ սա նշանակում է, որ նա իր մարմինը մեզ համար դվեց, որպեսզի իր կյանքն ունենանք։ Եվ առնում ենք այդ հացը, Հիսուսի գդրված մարմինն է, նրա մարմինն ենք ուտում, որպեսզի իր կյանքը ունենանք։ Հրեաները ինչպես հաղորդ եղան գարնուկին, նրա մարմինը ուտելով չէ, խորոված արին գերան։ Մենք Հիսուսի մարմինը ուտելով նրա կյանքին հաղորդ ենք։ Եբրայցի 10-րդ գլխի 5-10 համարների մեջ գրված է, որ զոհ ու ընձա չուզեցիր, հապա ինձի մարմին մը պատրաստեցիր, և ինքը ասավ, ահագ ու կամք ու կամքը դնելով ով Աստված, որ նրա կամքը անելով մենք էլ փրկվեցինք, Հիսուս Քրիստոսի մեկ անգամ խաչելությունով։ Զոհ ու ընձա չուզեցիր, հապա ինձի մարմին մը պատրաստեցիր, Աստված Հիսուս Քրիստոսի մարմինը պատրաստեց, որպեսզի զոհ լինի մեզ համար։ Բայց Հիսուս Քրիստոսի մարմինը միայն իր մարմինը չէր, նաև եկեղեցին Հիսուսի մարմինն է։ Հիսուս իր մարմինը դվավ, որպեսզի մենք իր մարմնով ապրենք, իր կյանքով ապրենք։ Եկեղեցին, որ Հիսուսի մարմինն է, նրա մեջ Քրիստոսի կյանքը գա։ Մեր մեջ Քրիստոսի կյանքը գա։ Նա իր կյանքը մեզ տվավ, որպեսզի մենք իր կյանքով ապրենք։ Սուրբ Գրքում հացը նաև ընդհանրություն է խորհրդանշում։ Դրա համար հինգդագարանի դաջարը բանը, որ նայես, վարագույրները բաները, նուրերով, բաներով, խաղող, նուր, Եվ քանանու երգերը հիշված են որպես խաղողի, նուրի, թուզի երգեր, չէ, սա ինչ է խորհրդանշում, նուրը ինչ է, մեկ հատ է, բայց բազում հատեր կան մեջը, նույն էլ թուզը, նույն էլ խաղողը, ուրեմն մարմինը մեկ է, բայց անդամները շատ, երևաբար մենք Հիսուսի մարմինն ենք, նրա մարմինի անդամները, Կորինթացիներին, Այսպես է գրում առաքյալը 10-րդ գլխի եւ 17 համարը գարտամ այդտեղ ձեզի Օրհնության գավաթը զոր մենք կօրհնենք, չէ՞ որ Քրիստոսի արյան հաղորդությունն է Հացը զոր մենք կգդրենք, չէ որ Քրիստոսի մարմինի հաղորդությունն է, քանզի մենք շատերս մեկ հաց, մեկ մարմին ենք, մենք շատերս բոլոր եկեղեցին, ամեն տեղ եղող եկեղեցին, մեկ հաց, մեկ մարմին ենք, վասնզի ամենսալ այն մեկ հացեն կվայլենք, այդ մեկ հացը, Քրիստոս է եւ Քրիստոսի մարմինը այդ ենք վայլում մենք։ Մենք հիմա այստեղ իրար ենք վայլում եւ Քրիստոսին ենք վայլում մենք։ Երբ որ մենք պիտի առնենք այդ սեղանին դրված հացը, մենք վայլում ենք Քրիստոսին, նաեւ վայլում ենք Քրիստոսի մարմինը եղող այդ մարմինը, այդ մեկությունը։ Հացը օրգանական կազմություն ընդհանրական մարմնի խորհուրդը, խորհրդանիշն է, որտեղ մենք որ բազմաթիվ ենք, մեկ հաց ենք, մեկ մարմին ենք։ Այս առումով հացը խորհրդանշում է մի բան, այսինքն ընդհանրություն, որ սկիզբ է արել
Harutyan meç, İsa'yı harutyun arnelova. Ait antarnutyuna, menk amenas meran Kristos'i meç, yev Kristos'i harutyam amenas el harutyun arang. Yev forduk mekkeru meç meraz ayik inket zels gentanatsuz. Menk Kristos'i meç gentanatsang. Nahkan ir maha der İsa'yı, Soreni miyak hadiger. Հովաննու 12:24-ը դու լավեք կարդամ այնտեղ 12:24-ը Ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի եթե ծորենի հադը հողին մեջ ինալով չմեռնի ինքը մենակ կմնա Ama yete merni, şat artyun kıbere. İsus asmet soreni adı tohmana. Ayetesel gamana, anartyun. Bat yete hori meçen gini, inke gabusni ayette, yev şat hasker gıda, bazum artyun kıberi. Cişt ayet orinagov İsus yergen ki tsengav. Aysegin yergeri ram merav inke. Ուևոր մերավ հետո հարություն արավ երրորդ օրը բազում արդյունք բերավ այսինքն եկեղեցին ունեցավ ինքը Ուրեմն մահից հետո հարության մեջ նա շատ բդուղ բերեց որ մեկ ընդհանրական է մեկ հաց ընդհանրական մարմին մենք շատերս մեկ հաց մեկ մարմին ենք ամենս էլ այդ մեկ հաց ենք վայելենք Բոլոր հավատացյալները ծորենի հադիկներ են որ եթե աղաս ընդիր ալյուր են դառնում եւ միաձուլվում են մեկ հաց են գազմում այդ մեկ հացով մենք տեսնում ենք որ Աստուծո բոլոր զավակները մեկ են մի կողմից հիշում ենք Տիրոջը Եվ վայլում ենք նրան, ընդունելով մարմինը, որ նա խաչի վրա մահվան տվեց մեզ համար, միս կողմից վայլում ենք խորհրդավոր մարմինը, ֆիզիկական մարմինը ուտելով, մենք հաղորդ ենք դառնում նաև Հիսուսի խորհրդավոր մարմինը, որին նա ծնունդ է տվել մերելներից իր հառությամբ. Եվ մեր վայելքն այս խորհրդավոր մարմնում բոլոր սուրբերի հետ հաղորդակցություն ու միասնությունը վայելումը վայելելու միջոցով է։ Ուրեմն մենք ամենաս վայելում ենք որպես Քրիստոսի խորհրդավոր մարմին, անդեսանելի մարմին եկեղեցին, բայց խորհրդավոր մարմին, որպես Քրիստոսի մարմինը։ Հավատացյալն է հացը, որ խորհրդանշում է Տիրոջ ընդհանրական մարմինը, որ նա գազմվեց բոլոր վերածնված հավատացյալների մերելներից իր հավիտյան միջոցով։ Գորինթոսցիները բղձում էին Տիրոջի սեղանը, այն դարձնելով ինչ-որ հասարակ բան։ Սա մեղսագործություն էր խաչյալ Քրիստոսի ֆիզիկական մարմինի դեմ։ Նրանք չէին զանազանում հասարակ հացը, դեև հասարակ հացը գինի էր, բայց խորհրդանշում էր Հիսուսի մարմինը և արյունը, հասարակ հացի պես չէիր կարող վերաբերվել։ Սեղանին դրված հացը պետք է սրպագործվի, սրբացվի հացին չպետք է դիպչենք այնպես ինչպես դիպչում ենք սովորական սննդին մենք պետք է երկյուղածությամբ ակնածանքով դիպչենք հացին մեր մեջ կային մի ժամանակ որ այստեղ էին դնում հացը այն նպատակը որ ձերքով չդեպչեն որովհետև համարում էին սուրբ է դա հասարակ հաց չի Սխալ չի ճիշտ է դա, բայց ես չուզեցի։
որտեվ եթե անգամ սահի ընկնի ձերքի վրայից, գետին ընկնի ավելի վատ կլինի, որպեսզի այդ բանը չբադայի, հիմա ափի մեջ եմ դնում. Դերոջ ցեղանին դրված հացը խորհրդանշում է նաև Քրիստոսի խորհրդավոր մարմինը։ Ուրեմն նախ նյութական ֆիզիկական մարմինն է, որ խաչի վրա է լավ Հիսուս, որ մեզ համար դրվեց, երկրորդը խորհրդավոր մարմինն է։ Կորինթացիներին, որ 29-ում համարում ասում է Ռակելը, երբ ասում է չզանազանելով մարմինը, նկատի ունի Քրիստոսի խորհրդավոր մարմինը չզանազանել։ Քրիստոսի խորհրդավոր մարմինը չզանազանել։ Այսինքն, գաղափարը չունի, որ այս հավատացյալները բոլորը մեկ են։ Դրա համար էլ եկեղեցի մեջ բաժանում առաջացավ, 4 գլուխի բաժանվեցին։ Նրա համար, որ իրենք չէին հասկանում Քրիստոսի խորհրդավոր մարմինը ինչ է։ Ես ձեզ մի հատ տնային աշխատանք տամ։ Հրովմեցի 12-ի 3-ը, որտեղ գրված է. Ինձի դրված շնորհքի համեմատ ասում եմ մասմևոր, դուք զգաստ կենալուց բացի ուրիշ բանի չմտածեք, ուրիշ բան չմտածեք, հավամիայն զգաստ կենալ։ Ուրեմն ինչ է նշանակում զգաստ կենալը, մտածելը, 12-ի 3-րդ համարը։ Մենք պետք է կարողանանք տարբերել, արդյոք սեղանին դրված հացը ներկայացնում է Քրիստոսի եզակի խորհրդավոր մարմինը, թե որևէ բաժանում կամ բաժանված մարմին։ Եթե հացը խորհրդանշում է բաժանության մեջ գտնվող որևէ խում կամ աղանդ, ապա չպետք է ընդունենք այն։ Այսինքն մենք պետք է վստահ լինենք, որ մեր մեջ բաժանում չկա, խռովություններ չկա, ադելություններ չկա և այլն։ Այդպիսի պայմաններում հավաքվել և հաղորդության մասնակցելը իզուր է։ Եթե հացը խորհրդանշում է բաժանության մեջ գտնվող որևէ խում կամ աղանդ, ապա չպետք է ընդունենք այն։ Այսպես մարմինը զանազանել նշանակում է հասկանալ, որ այս հստակորեն դարանջատված և տարբեր է մնացած բոլոր բաներից, որևէ բաժանումով գալ սեղանի մոտ նշանակում է անարգել Քրիստոսի խորհրդավոր մարմինը։ Յուրաքանչյուր ոք պետք է քննի իրեն, տեսնելու, թե արդյոք ինքը հանցավոր չէ խորհրդավոր մարմինի որևէ անդամների առջև։ Մարմինը զանազանել, տարբերել, նշանակում է գիտակցել, որ հացը սովորական հաց չէ, այլ առանձնացված, սրբացված հաց։ Եվ որ խորհրդավոր մարմինը ներառում է բոլոր սուրբերին, Քրիստոսի բոլոր հավատացյալներին, հատկապես նրանց, ում հետ մենք հաց ենք կտրում։ Հացը և գավաթն առանց զանազանելու ընդունելով մենք դադաստան ենք ուդում և խմում մեր անձերի համար։ Մենք չպետք է բղձենք հացը այնինչ, որ հասարակ բան դարձնելով, և չպետք է ուդենք հացը, եթե հանցավոր ենք մարմինի որևէ անդամի առջև։ Եթե հացը ընդունում ենք սրպագործված, սրպացված ձևով, և զերծ ենք մարմնի որևէ անդամի առջև հանցավոր լինելուց, դա նշանակում է մենք զանազանում ենք մարմինը և արժանի ենք հաղորդության մոտենալու։ Ուրեմն կարևոր այստեղ հիմնական բանը մեկությունն է, մեկությունը։
Այսօր աշխարհի մեջ մեգություն չկա։ Նույնիսկ մեր ընտանիքների մեջ էլ մեգություն չկա։ Ամեն մեկը ընտանիքի անդամները տարբեր բաներ են մտածում։ Այստեղ մեկ խորհրդի վրա պետք է լինենք բոլորս էլ։ Այս Սաղմոս 133-ից մի հատված կարդամ։ Ահա որչափ բարի ու որչափ վայելու չէ, որ եղբայրները բոլորը իրարու հետ միաբանությամբ, մեգությամբ բնակվեն։ Վասնզի դերը հոն հաստատեց, այնտեղ հաստատեց, օրդնությունը և կյանքը մինչև հավիտյան։ Այդ կանը դերը օրդնի ձեզի, և մենք արժանանանք դերոջը մարմինին և արյունին մոդենալու։ Դերը օրդնի ձեզի, ամեն, մի քիչ երկար դվեց, ոչինչ, բան չկա.